خوش میبان چک پخم سون خوش میبان چک برسون او یه تایی اصم دخل اینش با میبان هستم کم سونم این اساس نره رسه شامانک سامانه پاکوش چکم. Ազգային անվտանգության ծառայության աշխատակից Արթուր Վանեցյանը հանրությանն առաջին անգամ ներկայացավ 2016-ին ՊՊՑ գնդի գravman օրերին։ Հուլիսի 23-ին նա էր լրագրողներին ուղեկցում գնդի տարածք, որը գravel էին Սասնա ծռերը։ Վանեցյանին կրկին տեսնում ենք ՊՊՑ գնդի շրջակայքում հուլիսի 31-ին, հենց նրա ղեկավարությամբ էր իրականացվում զինված խմբի հանցման գործընթացը։ Արթուր Վանեցյանն այդ ժամանակ ԱԱՑ Երևանի քաղաքային վարչության պետի տեղակալն էր։ 2018-ի մայիսի 10-ին վարչապետ ընտրվելուց 2 օր անց Փաշինյանը Վանեցյանին նշանակեց ԱԱՑ տնօրեն, թեև Վանեցյանը 2018-ի Թավշյա հեղափոխության օրերին հանրային հարթակում չէր, սակայն ըստ իրազեկ քաղաքացիների միավորման հիմնադիր Դանիել Իոնիսյանի նա ինֆորմացիա է փոխանցել Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, հետևյալն է հարցը, նախ քիչ թե շատ տեղյակ լինելով հեղափոխությանը որոշակի առումով ներսից, ես պետք է ասեմ, որ գիտեմ, որ դուք նաև Նիկոլ Փաշինյանի կողմից կանգնածներ եք։ Այնպես չի, որ այդ ինֆորմացիան, եթե չլիներ, կարող է հեղափոխությունը այլ կերպ ավարտվեր։ Պաշտոնին նշանակվելով Արթուր Վանեցյանը սկսեց հաճախ և տարբեր առիթներով խոսել, հայտարություններ անել։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի համար սա նոր երևույթ էր։ ԱԱՑ-ի նախկին տնօրեններ Գորիկ Հակոբյանը և Գեորգի Կուտոյանը կառավարության նիստերից հետո ճեպազրույցներ չէին տալիս, նրանք միայն հատ ու կենթ պարբերականների հետ էին զրուցում։ Արթուր Վանեցյանի պաշտոնավարումը սկսվեց Մանվել Գրիգորյանի դեմ քրեական գործով և Երևան հիմնադրամի խոզարկությամբ, այնուհետև Սեր Սարգսյանի եղբորը Ալեքսանդր Սարգսյանի դեմ քրեական գործով, ապա մարտի 1-ի գործում ԱԱՑ-ի գործողություններով։ Այս ընթացքում ԱԱՑ-ի ուշադրության կենտրոնում հայտնվեցին նաև ՊԵԿ նախկին ղեկավար Գագիկ Խաչատրյանը, նախկին պատգամավոր Միրան Պողոսյանը և նախկին այլ պաշտոնյաններ։ ԱԱՑ-ն բացահայտումներ իրականացրեց նաև Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում։ Մեկ տարվա ընթացքում նա նաև հասցրեց ստանալ գեներալ մայորի կոչում 2019-ի հուլիսի 5-ին։ Տար Մարտյանն է այս փուլում դեռևս չի հրավիրվել Ազգային անվտանգության ծառայության քննչական վարչություն։ Ռոբերտ Քոչարյանը կալանավորված է դատարանի որոշմամբ, Ալեքսանդր Սարգսյանի գործի հետ կապված եկեք թող ավարտենք մենք մեր քննությունը, որից հետո ամբողջական կհրապարակենք։ Ուշագրավեր Արթուր Վանեցյանի և հատուկ քնչական ծառայության պետի գաղտնալսված հարցազրույցի հրապարակումը համացանցում։ Մի խոսքով դատավորը որ պետք է ալան կտա։ Հա։ Դրան ծնվել եմ քիխով ամյացիները պրոստը նայեմ պարոն Վանեցյան ծանջին զեկության ես անը մեն ամանի հիմքերը կզանգես, բայց կալան կաս Ստե միչ կա։ Ուրեմն վարչապետ, ռուսները շատ բաներ են տանում այդ բանի ձերբակալումը Խաչատուրովի։ Արթուր Վանեցյանի և Թավշյա հեղափոխության ակտիվ դերակատարներից ոմանց հետ ջրերը նույն հունով չհոսեցին, երբ ԱԱՑ-ն մեղադրանք հրաժարեց պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանին։ Նա մեղադրվում էր պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Այն մեղադրանքը, որը առաջադրվել է Դավիթ Սանասարյանին, այս պահին ամբողջությամբ հիմնավորված է տարբեր մարդկանց ցուցմունքներով, կատարված առերեսումներով։ Այդ քրեական գործը չի ստերում այսօրվա օրը ձեզ համար։ Ընդհակառակը, դա սիմվոլիկ է։ Իմ պայքարը քրեական գործերով անցել, ես որից է խնդիր չեմ տեսնում։ Սեպտեմբերի 16-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Արթուր Վանեցյանը հրաժարական է տվել։ Նույն օրը նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց Վանեցյանին պաշտոնից ազատելու հրամանագիրը։ Իր հրաժարականը Վանեցյանը կանգ առից թափեցնող քայլ որակեց, սակայն հաջորդ օրը նա լրագրողներին ասում էր, թե վարչապետի հետ աշխատանքից դժգոհ չէ։ Վանեցյանի հրաժարականի տեքստ ավելի ուշ հեռացվեց ԱԱՑ-ի պաշտոնական կայքերից, դրան հաջորդեց նաև Նիկոլ Փաշինյանի կոշտ արձագանքը։ Սպա այդպիսի բան անի, դա գիտեք ինչ ա, դա նշանակում ա ուսադիրները գցել աղբամանը, որտեղ այդպես բան արել են վերջին անգամ բանի 91 թվականի պուտչիստներն են, այդպիսի ամենայն դեպս Փարքաստու նոր Հայաստանի կառավարություն են, կառավարությունը չի և նոր Հայաստան և Հայաստանի Հանրապետությունը երկիրը չի, որտեղ կարող է նման բան տեղի ունենալ։
բայց դա անարգանք է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նկատմամբ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրությունը շատ հստակ այս երևույթին իր գնահատականը տվել է։ Սեպտեմբերի 23-ին Վանեցյանը կրկին խոսեց, նա հայտարարեց, որ ժամանակը ցույց կտա, թե ով կամ ինչը կհայտնվի աղբանոցում։ Արթուր Վանեցյանը 2018-ի սեպտեմբերից առ այսօր զբաղեցնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնը։ Ֆեդերացիան կառույցը ունի կառույցներ, գործկոմ, անդամներ, իրանք կքննարկի եւ կորոշի։ Առաջին հարցը այդ, որ ասում եք, պալատական է հեղաշրջում, Հայաստանում պալատ կա, որ պալատական հեղաշրջում։ Իսկ կառավարական հեղաշրջում ո՞րն է։